Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից գդիկ շոուն է։ Չէ լավարա, թե? Ինչ պտելնի դեմբիլ, կպարեն լարին։ Որ Թոմասիկ դու ոտուր են հորողպուրը սկնի կլն է, սարա։ Չի այդ ոս, հրա որտև նավ սմերնում է, սարա։ Քչացավ կողքի ворըդ։ Նանասուն ես դու արա, հալավ դու չես կողխում, դու ես կկողխեմ, ворըդ։ Համբալ, արես էս կիմը մարոժնին բրիկետին տենում աս, մարա էտ ուր ես տսցածոցրած էտում աս, մարա բողոքի ծույցի եմ էտում, արա ասմա գորջում ես, ոն� Արա երկու ատ զրո, մահացած, մերրած, ճամպով կայլելուց են էրլում, մեկ էլ ես վեցին են տենում, ասում են բայ յոտը լմլես դիտիզին նայի չոլկայա թող է։ Ես պոնչիկ զանգը մա պերաշկուն ասում մա ձետ եմ կտե արետանք տժանք։ Բա որ պուչիկը գնում ասեղի ծնունդիր տարակաց էտ ագալի։ Լավ ինչ որ այ անցենք առաջ, անադառնանք կակազողներին։ Արա մեկը ովշը մտենց լեզվի արատա ունենում էլի, մտնում ա խանութ որ չարա զարնի, մա կներեք չայայի ունեք, ասում ա չայային ինչա, ասում ա դե պոպոյի պնդույի։ Մեկը մտնում ա խանութ ասում ա կներեք հույթ ունեք, ասում ա հույթ չի հյութը, ասում հալավ դե դու էլ գույթ արիրա։ Լալո շնգերը ընգերոչը բանը պատնում, մա աղբեր ուրեմ գնացել էի այլոպորտ, ասմա այլոպորտ չէ այլոպորտա, ասմա ադե ինչ որ այա, հետս կայնակ էի տարել, ասմա կայնակ չէ արա, կայնյակա, արա ասմա վերջ աղբեր, ուրեմ սայմալոտը որ եկավ, ասմա սայմալոտ չէ արա, սամալոտը, ասմա արա դե զզվծիր ինձանից լավ գիտես դու պադմի։ Ես լալոշին ասում են կարաս նջտարով բարասես, ասմա հա, ասմա նլաս, ասմա ջաջի գալկա, ասմա արա լավ, լա միատ ուրիշ ասա, ասմա միատ ուրիշ ջաջի գալկա։ Արա ուրեմ պտի իրեք հոգով մեբել հանեն 10-րդ հարկ, մեջները կակազող ալնում էլի ոբշեմ, արես մեբելը ասցնում են 3-4-րդ հարկ, մեկ էլ էսի ասում ա պա-պա-պա-պա-պա, արա ասում են ինչ ես ասում աղբեր, թո ասնենք տեղ հետո կասես, արա մի հարգել են էլում էսի պա-պա-պա-պա-պա, ասում են արա սպասելի, ասնենք տեղ կասես, էլում ասնում են ոբշեմ վերջ հարկ, ասում են այ հեմի ասում ա պա-պա-պա-պա ձեզ դը շպփոթել ենք ապեր, ոբշեմ, արա սրանք ջղայնանում են աղբեր, ինչ ասնում են առաջի հարկ ես պատբանը, ես ճամփին էլ ես հասնում են 4-րդ հարկ, եսի ասում ա կա-կա-կա-կա-կա, արա ասում են հասնենք տեղ կասես ապեր, արա մի հարգել են իշնում էլի կա-կա-կա-կա, ասում ա հասնենք տեղ կասես, արա հասնում են առաջի հարկ, մեկ ես ենց ա կա-կա-կա-կա-տակ էի անում, արա այս թլոշը մտնում ա խանութ, որ սուֆլե առնի, մտնում ա ասում ա ապե ինձ 1000 դրամի սուֆլե տվեք։ Արա մեկը ոպշում շտարով բարերը չի կարում ասի, հերը վատ ալնում աղբեր, զանգում աս կորի ասում եմ, պապապան վատացել ա ոպշում, հասեք, առասում են հասցեն աս, ասում ա շշշշշ, ասում ա շենգ ավիտ, ասում ա չէ, ոպշում անջտում են, արա 5 րոպ հետո զանգում ասում ա, հասեք, պապապան վատա, շշատ վատա, առասում են հասցեն աս, ասում ա շշշշ, ասում են շենգ ավիտ, ասում ա չէ ապե, արա ոպշում աղբեր մի 5 րոպ հետո էլի զանգում, ասում ա ապե շշուշուտ հասեք ոպշում, պապապան վատ ասում են հասցեն աս, ասում ա շշշշ, ասում ա շենգ ավիտ, ասում ա չէ, բայց գբերը մտե լավ եկեք էտե։ Արա մի տղա ոպշում մտա աղջկա հետևից անգնում, ոպշում հետևից կոխըցրած էթում ա տուդի սուդի աղբեր, ես աղջիկը մտնում ա պաձեստ, հետևից մտնում ա պաձեստ, ես աղջիկը մի հարկ բարձրանում ա վերև, ասում ա ոպշում պտի մոտիկնամ էլի ձև չկա, ուզում ա ասի քուրիկ, էդ պային աղբեր, ես աղջիկը ոտը պլստում ա պիլականներից գնդի գլոր են գնում ա գետիսից են կու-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 
20 տարի խորքեր եմ միացնես կոշտ ձայնով, կել ասում ա, կարմիր գլխարկ, էտ ուր ես գնում։ Ասում ա, տատիկիս տուն, գայլ ջան,
ասմա, ինչ ես տանում, ասմա, կարկանդակ, ասմա, տակը թուղթ կա, ասմա, հա, մաման թուղթ է փռել տակը, մտե գյոզերով ճմրթի տուր ես թփերի հետևը։ Այս կարմի գլխարկը օրերից մի օր առաջի անգամ դաշտան ալլում, դե չգիտի էդ ինչ, որ ասում այդամ ոպշում գելին հարցնեմ, գելը կյանք տեսաց ակիման էլի, որ այդում ես գելի դուրը ծեծումա գել, գել, բան, ես գելն է լորված լրված ալլում դիվանու վրա աղտը կայֆերով, ասում է դո բանա, ասում է կարմի գլխարկն է գել ջան, այն ասում է դքո ոտով եկել ես որ կեզի ուտեմ, ասում է գել ջան չէ ես լրիվ ուրիշ հարցը, ոպշում մոմենտ կա պտի հարցնեմ էլի կեզ, դու կյանք տեսաց գել ես կիմանաս, ասում է լավ լմը տիտենը մի ինչ պրոբլեմա, Այս կարմի գլխարկը մտնում անոս, ասմա ոպշում ստեյցս ոտերի սարանքից արունը գալ էլի, ինչ անեմ, ասմա լը բարձր են յուպ կետ տենա, այսի յուպ կետ բարձնում է տեղնում է սաղարունը մեկ ես ուծել, որը որս անեմ, հետո մա կլինդ կոլ կաշարե։ Այս կարմի գլխարկը հեծ անիվով տատուտուն գնալուց ալնում, իս գելը բրնում է ոպշում ճանքին զախվը տանում, իս կարմի գլխարկին չի կարում բրնի, հեծանիվ նա ձեռից խլում, ոպշում հեծանիվը տալի ջարդում է, իս կարմի գլխարկը պախնում է թում արջի մոտ աբրաշատ ալում, ասում արջ ճան, ոպշում սենց գելը բրնել էր ուզում էր ընձի ուտեր, ոպշում չկարացավ պախը, հեծանիվս բրնես ջարդեց, իս գելին կանչում արջը մոտը, ոպշում նակազա տանում ասում նախույ կլրիս չէ, հեծանիվը ոպշում տանում ես, սարքում ես, ոտի դո քոձերով տանում հետս տալի կարմի գլխարկին, էլ ավարա, ասում է լավ, Աբիժնիկ ամենում էլի, հետո մարա սաղ գիշեր ես ինստում սվարկայի անում ես հեծանիվը, սաղ գիշեր աշկա քորցնում սվարկայի անում, տանում տալիս այս կարմի գլխարկին, պախնում է թմա ոպշում տատուտուն, տատուն ուտում աղպեր, պարկում է տեղաշորի մեջ, այս կարմի գլխարկի հեծանիվով հետում է տատուտուն աղպեր, հետում է դուրը ծեծում ասում է ով է, ասում է կարմի գլխարկն, ասում է ներս սարի, ոպշում մտնում է ներս, ասում է տատիկ ջան, տատիկ, ասում է, ինչու են ձերքերը ցենս մեծ, ասում է որ քեզ լավ գրկեմ, ասում է տատիկ ջան, տատիկ, ինչու են ոպշում ակաժները ցենս մեծ, ասում է որ քեզ լավ լսեմ, ասում է տատիկ ջան, տատիկ, բաշկերը թի ասես կարմրած, ասում այ քունեմ լավը դուլ սաղիշեր սվարկա աները տենց կլներ։ Այս կարմի բերետա, որը մտնում է անտարծ առիտը քաքելու, ես գելը ջոգում է կարմիր գլխարկին է ուտում է։ Այս գելը կարմիր գլխարկին բրնում է, ասմա կարմիր գլխարկ քեզ պիտի ուտեմ ես որ, ասմա չէ լավելի գել ջան, ես որ քունի մյուս անգամ կուտես էլի, քունում այս կարմիր գլխարկին, այդ հիմա հաջորդ օրն առաստվում, կարմիր գլխարկ քեզ պիտի ուտեմ, արա գել ջան չէ էլի, ես որ էլ մեր քունի այդ հան ոպշում, այդ հիմա մյուս օրն բրնում, կարմիր գլխարկ քեզ պիտի ուտեմ, չէ լավելի ես որ է քունի, բան արա մի 10 օր 20 օր գելը գժվում է, մի օր բրնում է, ասմա կարմիր գլխարկ, ես որ քեզ պիտի ուտեմ, նախույ, ասմա չէ էլի գել ջան, ես որ էլ քունի, ասմա չէ, չեմ քունելու, ասմա խի, ասմա գյոզը լեքը սարքիր պորնո, այ ագարկա։ Բադու գիտես աղպեր կարմիր գլխարկի գլխարկի գույնը խիա կարմիր է պատմությունը որ դու ցայեք է, չէ աղպեր որ դու ցայեք է որ, առասմա ոպշում ես կարմիր գլխարկը մի օր չի դիմանու, կելին բրնում մորթին հանում է ուտես թարս գլխարկը կարում դնում է գլխին է տել իր արունի գույնը։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, միշտ նոր հանդիպում։